Այն, ինչ դժվար է նկարագրել բառերով, նկարիչը ցույց է տալիս գույներով։ Պատերազմի ցավի մասին պատմում են ականատեսի հույզերը։ Նկարիչ Գայ Ղազանչյանի ականատեսը խորագրով անհատական ցուցահանդեսին 44-օրյա պատերազմի ականատեսները վերհիշում են իրենց ապրումները։ Ոչ թե կոնկրետ հերոսներ են, սա ուղղակի հետևանքներն են զգացողությունները, որը բնորոշ էր այդ օրերին։ Գունավոր նկարների հետևում գորշ տարապանք է։ Պատերազմի օրերին զգացած հույզերը նկարիչը պատկերել է իր կտավներում։ Այդքան ակնհայտ է եղել զգացողությունները, որ դա հնարավոր է եղել վիզուալիզացնել։ Նկարները 44-ն են, պատահականության սկզբունքով։ Ցուցահանդեսի անունը բառախաղ է՝ ականատես, ական տեսնողը։ Նկարիչը իրովին այսօր ներկայացրել է այն արհավիրքը, որը մենք ապրեցինք 1 տարի առաջ։ Մի կերպարի մեջ կարողացել է ցույց տալ ամբողջական և ցավը, և իշտը, և ապրումները։ Ղազանչյանը կտավները նկարել է 1 տարվա ընթացքում, սկսել է նկարել պատերազմի ընթացքում, ավարտել օրեր առաջ։ Երբ նայում եմ նկարներին, այն զգացողությունը, որ պատերազմի օրերին ես գոնե մարդ ու հենց ականատես ես տեսել եմ կողքից, այստեղ ավելի խորն եմ տենում։ Նկարները ցույց են տալիս, որ երբեմն անհնար է գիտակցել իրականությունը։ Դրանք կարելի է դիտել Երևանի ժամանակակից արվեստի թանգարանում։ Անի Ավաքյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։